Այսօր լսումները դեռ շարունակվում են, ասեմ, որ կարող են մասնակցել ինչպես դուետներ, տրիոներ, խմբեր, այնպես էլ անհատ մասնակիցներ, սակայն, եթե մասնակիցներից խմբից ինչ-որ մեկը ավելի տաղանդավոր է քան մնացածը, ապա հնարավոր է նաև, որ խումբը բաժանվի և ընդամենը մեկ հոգի անցնի հաջորդ տուր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ես Ատենն եմ, ես էլ Հայկ Ստվերը։ Այսօր ձեզ ներկայացնում ենք հիփ-հոփ մի փոքր կտոր։ Հայկ Ստվերը, Slim Shady, Հայկ Ստվեր, չէ, իմ հետ կապ չունի։ Всем выйти из сумрака։ Դներեք, իսկ եթե մենք մեծ կտոր ուզենանք, չեք կարա ցույց տաք։ Ձեր ցանկությամբ։ Okay։ Ինչքան պատրաստ եք մեծ կտորի համար։ Այո, Գյուրջինյանը մեծ սիրահար է։ Snoop Dogg-ի տատուն ունի մեջքին, մեծ չի ցույց տալի ոչ մեկին։ Ելույթից հետո ցույց կտա երևի, հա։ Չգիտեմ։ Okay, yes, I'm tattooed to skip them. You love your kick. Good night, sing. In Yerevan, this makes them coma sina. Ներկայացիր. Նայիր Հակոբյան, տղաներիմ ընկերներն են. Այսօր եկել եմ իրանց հետ. Այսօր իրանց ուժը եռանդել իմ հաղորդեմ. Շատերն արդա այդվում են, թե ոնց են կես սիրում, ես ուրախ եմ, ու ասեն, էրք ես շատա պակասում, բայց կներ ես տրա մասին, չեմ բարձածայնի, որտև դու գիտես, ով մինչ աշնչյում կոներսում, մեկ-մեկ լինում այդ եվ կալում եմ կո փողոսներով, այդ սկսանցում ադիմացին, այդ մոտակա շոշով, տենում եմ, թե ոնց է շատ ձյուն աղջի կալում, ժպիտը դեմքի վալում, աչկերը դանդաղ դարդում, իրա մեջ կո պատկերնա, հա-հա, հաստատ, եթե ինձ ասեին, ոնց կնկարեի Երևանը, կմոտի կանայի աղջիկան, կխնդրեի ժպիտ մի հատ, ընդամենը մի հատ, որ նկարեմ Երևանը, մեկ-մեկ էլ անկեղծը ասմից թվում է, որ օգնածես, որ ես մութամբերի տակ, զարմացած ու ծանրացած ես, մի հատ մեծ քարին արդեն ծերուն ու տեսքով նստած է, ժպիտը դեմքիդ, բայց արդեն հեգնանքով քնձի ծաղով, մենք սաղը սանցողիկ ենք, իսկ դու հավերժան մա, ուղղակի նայում ես հիմա դարերից մեր վրա, թող մի քիչ օրերդ մեր հետ դանդաղ գնա, դանդաղ գնա, իմ հաղթահան Երևան, մի փոքր հեռանամ, իմ Երևան, պետոս հեռվից կոշորակացյուն ստամ, Շնորհակալություն։ Ստվերը Հայկներ։ Այո։ Ինձ թվաց Ազատներ Ստվերը, ի՞նչ հասկացա, ոչ։ Ինձ շատ դուր եկավ Ստվերի կտորները, չգիտեմ, ծիծաղալու էր, ունիկալ էր, ոբշմ ինչ-որ բաներ կար մեջը, հետաքրքիր հաստատ։ Ռեպը սկսեցի կեսից հասկանալ ինչի մասին է խոսքերը, այսինքն ստեցը մտածված է, ինքը տպավորությունը սկզբից, որ ինչ-որ աղջիկա մասին է խոսքերը։ Չէ, բարերը ընդհանրապես չի հասկանում, ոչ թե Երևանը աղջիկ է քո համար։ Ես ասում եմ աղջիկա ժպիտը։ Հասկացա, լավ, արդեն նո արդեն ինձ բացատրում ես, Ազատ ջան, իսկ ինձ թվում է, որ երկը պետք է ասնի, որ ես միանգամից կամ հասկանամ, կամ չհասկանամ։ Հայկի կտորները հստակ հասկանում էի, և ես օրինակ կողում եմ, որ Ստվերը մեր, եթե դուք համաձայնեք, շարունակի իր ելույթները և գտնի իրան կամ ուրիշ ոչերում կամ թեկուզ ես ոչում։ Ազատին ասում եմ ոչ, Հայկին այո, եթե իմ ընկերներս կհամաձայնվեն իմ հետ կամ չեն համաձայնվի։ Ես մի անգամ այն համաձայնեմ, որովհետև համարյա թե երևի, չգիտեմ, շատ աշխատելուց իրար հետ նույն մտքերն ենք արտաբերում, ես էլ կուզենայի Հայկին առանց Ստվեր անվանումը հանենք, որտև Ստվերը քեզ չի սազում, որտև բավականի հզոր վակալ ունես, և ինչու չէ, դու կարաս նստվում է շատ-շատ լուսավոր, ես ասում եմ Հայկին այո։ Տղաներ, հիմա Գարիկին իհարկե կլսենք, ուղղակի ես ասում եմ, որ դուք հասկանաք, դուք եք որոշում
Եթե ոչ, ուրեմն դուք երկուսով չեք շարունակում, եթե այո համաձայն եք, Հայկը մենակ շարունակում է, բայց իհարկե Գարիկի խոսքերից հետո։ Մոտ, գիտես ինչ տպավորություն էր, որ եթե Հայկը բացի այդ վոկալից իրան պահեր, ոնց որ ազատն էր պահում բեմում, այդ արդեն կլներ ոնց որ համահունչ, իդեալական, մի խոսքով սենց մի հատ կոմպոզիցիա, ճիշտ։ Բայց բեմական պահվածքով իմ համար աչքի ընկավ Ազատը, իսկ վոկալային տվյալներով բնականաբար Հայկը։ Հիմա եթե իմ երկու կոլեգաները արդեն Ազատին ասել են ոչ, ես էլ չեմ կարող իմ հայով քեզ պահեմ, դրա համար Հայկին ինչ կորցնելու համար ես ասում եմ այո։ Իսկ հիմա դուք երկուսով որոշում եք, շարունակում է Հայկը մենակ առանց Ազատի, թե ոչ։ Ես իմ համաձայնությունը միանշանակ տալիս եմ։ Լսենք Հայկին։ Համաձայն եմ։ Ամպրես։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Հազիվ համոզեցինք էլի Հայկին։ Լավ եմ որդկաց։ Ես ձեզ ամեն դեպքում շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Մենք ընկերոջ հետ խոսում ենք նոր ձեր, այ հիմա ինչ որ տենց բաժանում երավ, հա բարի հիմքերի վրա հուսովում, ընկերական հիմքերի վրա, ոչ մեկ ոչ մեկից չի նեղանա, չէ՞, եթե Հայկը շարունակի, կխնդրեմ, որ դու արտահայտվեր Ազատ, ինչ ես մտածում։ Ուրեմն նախ սկսեմ նրանից, որ նեղանալու ոչ մի բան չկա, ես մենակ սենց կաջակցեմ, որ Հայկը շարունակի իր հաջողությունը այս պրոյեկտում։ Շատ լավ, Հայկ, իսկ դու։ Դե ոնց որ այնքան էլ լավ չստացվեց, չնայած նախորոգել էին, ասել որ կարողա տենց էլ լինի, բայց ինչև է, շարունակեմ։ Շարունակես, այսինքն դու հիփ-հոփ ոչից ընդհանրապես դուրս կգաս, որոշես ինչո՞, կընտրես ուրիշ ճանապարհ։ Այո, որտեղ հիփ-հոփ ասենք մեր երկուսինն է, նենց առանձին աշխատում եմ ցանկացած ոճում։